Հայաբիդարան կան Շամլյան, Տատիկյան վարժարանի նախագահտարանի աշակերտությունը վարժարանին Հասեսյան սրահին մեջ հանրության ներգայացավ։ Վարժարանի մեջ հայ երկը միջոցը քրիստոնյա հայ լիբանանցի սերունդներ պատրաստելու ընդհանուր թեմայով։ Գեղարվեստական հայդակրինը սկիզբը կատարվեցավ Բաշտամունք, ապա վարժարանի ուսուցչուհիներ են գեղարվեստական երեգոյին պատասխանատու Սոսի Աբուհանյան խոսեցավ դարվան ընթացքին երկի ուսուցման մեթոդներուն եւ աշխատանքներուն մասին։ Շուրջ 130 աշակերտներ ներգայացուցին տարբեր առիթներու հարմար երկեր, ինչպես Թարգմանչած, Լիբանանի անկախության, Սուրբ Ծննդյան, Վարդանանց, Բարեգենտանի, 24 ապրիլի, Մայրերու եւ Հայրերու օրերուն նվիրված երկեր։ Աշակերտները աբա երակույն տրոշակներ ծածանելով երկեցին Սարտարաբադ հաղթերքը։ Գեղարվեստական հայդակին վերջավորության պեմ պարսացավ վարժարանի դնորեն Բադվելի Հրայր Չոլակյան, որ շնորհակալական խոսք ուղեց բոլոր անոնց, որոնք օժանդակեցին այս երեգոյին հաջողությամբ։